Անհրաժեշտ է գնահատել, թե նախորդ տարի ներդրված նորություններն ինչ դժվարություններ են ունեցել և ինչ խնդիրներ են լուծել։ Նոր ուսումնականին ընդառաջ կրթության ոլորտի պատասխանատուների մասնակցությամբ հրավիրված խորհրդակցությունը պետական նախարարի գլխավոր հորդորն էր։ Այդ գնահատականներից են կախված լինելու համակարգում հետագա նախաձեռնությունները։ Մեզ համար էական է իհարկե և կրթության իրավունքը ապահովելը և որոշակի կարգապահություն ապահովելը, որը կերաշխավորի նաև արդարացիություն, մատչելիություն համակարգում։ Մյուս կողմից անընդունելի է, որ կրթության իրավունքի կամ արդարացիության սկզբունքի իրացման տակ չարաշահումներ կլինեն իրավունքի հաշվին կամ մատչելիության հաշվին, արդարացիության հաշվին։ Հասարակության մեջ ծնողների մոտ ձևավորված կարծիք կա, որ որոշ դպրոցներում ուսումնական գործընթացն ավելի բարձր մակարդակով է կազմակերպվում։ Այդ է պատճառը, որ մայրաքաղաքի որոշ դպրոցներում չհիմնավորված կուտակումներ կային, իսկ որոշներում նույնիսկ դատարկ դասասենյակներ։ Դա բացառելու համար նախորդ տարի մայրաքաղաքի դպրոցներում ընդունելությունը կազմակերպվել է ըստ բնակության վայրի։ Նախարար Լուսինե Ղարախանյանը վստահեցրել է, որ մայրաքաղաքի բոլոր դպրոցներում կրթության նույն մակարդակն է, և նշել, որ ներդրված համակարգը գործել է արդյունավետ ու հնարավորությունը տվել լուծել նախկինում առաջացած մի շարք խնդիրներ։ Կար շատ արատավոր, ասեմ, բացասական, ավելի ճիշտ ասեմ, մեղմ հնչի տենդենց, կուտակումներ էին լինում համար 1, համար 7 մի շարք դպրոցներում, և ստացվում էր այնպես, որ Զորգե փողոցի երեխան չի կարողանում հաճախել համար 1 դպրոց, որովհետև արդեն Հեքիմյան փողոցից և ընդհանրապես Ստեփանակերտի ներքևի թաղամասերից արդեն նախորդ գալիս էին։ Նախորդ տարի ներդրված հանրակրթական դպրոցների առցանց ընդունելության համակարգն իրենից ենթադրում է մի գործընթաց, համաձայն որի առաջին դասարանցին հաճախելու է այն փողոցին մոտ գտնվող դպրոցը, որտեղ ապրում է ինքը։ Բայց ծրագրի ներդրման ժամանակ հաշվի են առնվել մի շարք առաջնահերթություններ, ինչպիսին օրինակ այլ դպրոցում ծնող, ավակ եղբայր կամ քույր ունենալու հանգամանքն է։ Ծրագրի հեղինակի գնահատմամբ ներդրված համակարգը նաև դպրոցներում տղաների և աղջիկների հարաբերակցության հարցն է լուծել։ Կային առանձին դժգոհություններ, բայց դրան գործընթացը կանգնեցնելու հիմք չեն կարող լինել։ Սուղանցքի հնարավորություն բացառապես չկա, ծրագրում կա ընդհանուր տեղափոխման հնարավորությունը, բայց այդ տեղափոխման հնարավորությունը ներքին կարգով, ասենք, չի ստացվում, պետք է ընդհանուր առմամբ հարցում կատարի տվյալ դպրոցի տնօրենը, ասենք, ոնց որ իրականում է կատարվում, և արդեն նախարարության աշխատակցի հաստատումից հետո, ասենք, համապատասխան պատճառը և դիմումը նշելու համար, ասենք, ինչ պատճառներ կա, որոնք ընդունել է, այդ դեպքում հնարավոր է տեղափոխել։ Ներդրված համակարգի արդյունավետության մասին խոսել է նաև Ստեփանակերտի քաղաքապետարանի ներկայացուցիչը, բայց ներդրման ժամանակ նաև մի շարք դժվարությունների են հանդիպել։ Փողոցներ կան, որոնք երկու դպրոցի են հարում։ Խնդիրը նաև առաջին դասարանցիներին հատկացվող դասասենյակների թվի հարցը։ Այս տարի մայրաքաղաքում նախադպրոցական խումբն ավարտած 957 առաջին դասարանցի կա, բայց կան նաև երեխաներ, որոնք նախադպրոցական խմբեր չեն հաճախել։ Ինչպես է լինելու առաջի դասարանցիների ընդունելությունը, եթե մենք նախատեսել ենք 29 կոմպլեկտ դասարան, եթե աշակերտները մենք 30-ով հաշվենք, դա 870 մոտ, բայց 35-ով 1015 չհաշված տեղահանվածները։ Անդրադարձ եղավ նաև տեղահանված քաղաքացիների խնդիրներին։ Միայն 2020-21 ուստարվա վերջին Ստեփանակերտի դպրոցներում 1190 տեղահանված աշակերտ կար։ Դպրոցներում կուտակումների խնդրին լուծում տալու համար տեղահանված երեխաները պետք է հաճախեն իրենց համար արդեն վերաբացված դպրոցները։ Քննարկումների արդյունքում որոշվել է պահպանել առաջին դասարանցիների ընդունելության գործող կարգը, հաշվի առնելով բնակության վայրի սկզբունքը։ Փոխարեն ազատ ընտրության հնարավորությունը տրվել ավագ դպրոցների աշակերտներին։ Նրանց ընդունելությունը ծրագրով չի լինելու, հաշվի չի առնվելու նաև բնակության վայրը։ Աշխատանքներ են տարվում, որպեսզի հաջորդ ուսումնական տարում առցանց ընդունելություն լինի նաև մանկապարտեզներում։ Արմինե Պետրոսյան, Արտավազ Գրիգորյան, Օրլրատվական։